թե կառավարության ղեկավարը, վարչապետը, թե կառավարության շատ անդամներ, զինված ուժերում կրթական բաղադրիչի հետ կապված ունեցել են հայտարարություններ։ Մեր կարծիքով բանակը պետք է վերածվի նաև կրթական ևս մեկ օղակի։ Զինծառայողը, որը ժամկետային զինծառայողը, որը ոտք է դնում բանակ, ոչ միայն չպետք է կորցնի գիտելիքային պաշարը, որով գալիս է բանակ, այլ մեր կարծիքով պետք է այդ պաշարը ավելացրած դուրս գա բանակից։ Դրա ուղղությամբ կատարվում է աշխատանք, և կրթության և գիտության նախարարությունը պատրաստ է առավելագույնը անել աջակցելու այդ նպատակի իրագործմանը, և եթե գիտեք, հինգամյա ծրագրում, գործողությունների ծրագրում, այս քայլեր իրագործելու հետ կապված կան շատ հստակ գործողություններ և կան շատ հստակ կետեր, որտեղ պաշտպանության նախարարությունը և կրթության և գիտության նախարարությունը սերտորեն համագործակցելու են։ Դրանք առայժմ հայեցակարգերի մշակման անհրաժեշտություն ունեն և որոշակի ժամկետներ են նշված, բայց մենք պաշտպանության նախարարության հետ սերտ համագործակցությամբ առավելագույնը կանենք, որպեսզի հայեցակարգը կարճ ժամկետում մշակվի և գործողությունները ավելի շուտ լինեն։ Մենք կարծում ենք, որ մի շարք ուղություններով առաջնահերթ գործողություններ պետք է արվեն, և առաջին խնդիրներից մեկը, որ պետք է լուծի կրթության և գիտության նախարարությունը պաշտպանության նախարարության հետ համագործակցությամբ, դա զորացրվող զինծառայողների վերապատրաստման և կողմնորոշման գործառույթն է։ Մենք կարծում ենք, որ նախկինում այս ուղղությամբ եղել են թերացումներ, քիչ աշխատանք է տարվել, դա ֆիքսվեց նաև վերջերս պաշտպանության նախարարի հետ քննարկման ժամանակ, և կրթության և գիտության նախարարությունը իր ռեսուրսների հնարավորություններով պատրաստ է օժանդակելու նաև այս հարցում, որպեսզի զինծառայողները զորացրվելուց հետո առավելագույնս կարճ ժամանակ հատվածում կարողանան իրենց նոր աշխատանք գտնել աշխատաշուկայում, և կարողանան առավելագույնս արագ զբաղմունք գտնել աշխատաշուկայում։ Սա նաև կարող ենք իրականացնել, և իրականացնում ենք նախնական զինվորական պատրաստությունը առարկայի նաև շրջանակում, բայց նաև այս առումով էլ մշակել ենք մի շարք ծրագրեր, որպեսզի այդ անցումը էլ ավելի որակյալ լինի, որովհետև հանրակրթության մասին օրենքով դպրոց մտնող մասնագետին անհրաժեշտ է մանկավարժի որակավորում, և սա պատրաստում ենք նույնպես ապահովել։ Ես գիտեմ, որ նախկինում քննարկվել է և պիլոտային ծրագիր է իրականացվել մի քանի զորամասերում զորացրվող ժամկետային զինծառայողներին բուհեր վերադառնալու այդ գործընթացը դյուրացնելու առումով, բայց այդ պիլոտային ծրագիրը շարունակություն չի ունեցել, և կրթության և գիտության նախարարությունը պաշտպանության նախարարության հետ համատեղ նույնպես այս հարցը կքննարկեն, և մենք կարծում ենք, որ սա շատ կարևոր նախագիծ կարող է լինել։ Ես ինքս դասավանդելով Երևանի պետական համալսարանում միշտ այդ խնդիրը նկատել եմ, երբ զինծառայողը բանակից վերադառնալիս բավականին դժվար է ընտելանում նոր իրավիճակին կամ ադապտացվում նոր իրավիճակին, մինչև այդ ընտելացման պրոցեսը անցնում է, նա արդեն գալիս է նրա ավարտելու ժամանակը։